Wat zeg Voci, slava, ma per schistasas, e sol mi scocorrendere l'imbroborco. Mi siete vata se le mi giamo a potenza e le mi vandano spolora una stasa se non smemase vorlavem, tonnem. Ah, e si, guagli a si vuol bolor di banani in viciaco il shot lava. Ascadan kain rajimov. Ինչ էր եղել, ընդքանտի բաց է չեմ իմացել։ Ինչերը մի քիչ ներվերս տեղիք տվեց, ուրիշ ոչ մի բան։ Հիմա լավ ես։ Ես միացա, գիտես ինչի համար, եղբայր, Հավատանը։ դու նոր հարցը որ դրեցիր, նախ ողջունեմ բոլորին, ովքեր որ լսում են քեզ, հարցը շատ ճիշտ դրեցիր անգլավների պահով, դրա համար ուզեցի միանամ ախպերս, մի երկու նախադասություն միասին, հա, մենք խորհենք այս մասին և թող մեր ժողովուրդը լսի այդ ամեն ինչը։ Շնորհակալ եմ, ցավը տանեմ։ Անգլավ ասել բառը ճիշտ ասած իմ համար այդքան ընդունելի չի և զիջումները նույնպես ընդունելի չեն, լավ գիտես իմ բնավորությունը, քաղաքականությունը մեր խնդիրը չի, իհարկե շատ ճիշտ ես ասում դու այդ հարցով, որովհետև ոնց նայում եմ քաղաքական գործիչները, ամեն մեկը ինչ-որ պղտոր ջրի մեջ ձուկ որսալու ինչ-որ ցանկություն ունի, բայց դա խնդիրը գալիս է նրանում, որ ինչի համար է զիջումները միակողմանի ենցում, և միտե մենք չենք ամաչում դրանից, որ անընդհատ Ադրբեջանը այս վերջում էլ կցեցին, հենց այս որ նորից կցեցին, որ տողնում են իրանց հաղթանակները, և ինչի համար մենք պետք է մտածենք, որ ուժեղ չենք և մենք ի վիճակի չենք պայքարելու, հատկապես այնպեսի դիրքերում, այնպեսի տեղերում, ինչպեսին հիմա Տաուշնա, որտեղ որ մենք շատ հզոր դիրքեր ունենք և ի վիճակի ենք որտեղ միայն դիմակայելու, չեմ խոսում ուրիշ բաների մասին, բայց մի բան եմ ուզում ասեմ, որ տվյալ տարածքներում ոչ մի ձևի թշնամին, քանի որ իրանք թշնամի պետություն են մեր համար, չի կարա ուրեմն որևէ մի ոտնձգություն կատարի, և դրանից ելնելով է, որ բերվում է այն բանիր, որ հենց այդ տարածքը ընտրվի, որպեսզի առանց որևէ մի ընդհարման այդ տարածքները տրվին, որտեղ Ադրբեջանը գիտի, թե ինչ կորուստներ կտանի այնտեղ, եթե հանկարծ գնա միանշանակ։ Եվ ինչ վերաբերվում է, որ շատերը հիմա կմտածեն այս հարցով, թե ինչով են կռվելու և ով է կռվելու, ինչի համար, գիտես, այսպես բաներ, որ խոսում ենք, շատերը ասում են, որ բախի դուք չեք գնում կռվում, չճանաչելով, չիմանալով։ Նոր հետ էի ասում, Մաշան։ Լսում էի ես, լսում էի, հա, նման հարցեր են դնում մեր առաջ, բայց հիմա ես ուզում եմ բոլոր այդ հարցերը տվողներին մի հատ հարց տամ, և միասին մենք էսի խորհենք էլի, մեր Արցախի շեների մասին խորհենք, որ դու քիչ առաջ ուրեմն մեջ բերում արեցիր, ուրա մեր դադիվանքը, ուրա մեր գանձաստարը, ամառասը, և ես ենց որ գնանք, մեր պատմական շատ ու շատ շեներ, որ այսօր չկան, և այդ մասին ընդհանուր առմամբ խոսակցություն չունենք, հիմա խոսվում է, շատ լավ նկատեցիր դու, որ խոսվում է ցեղասպանության, հա, կարելի ասել հերքման մասին, ցեղասպանության, որովհետև ինչ նշանակում, ասենք ցեղասպանության զոհերի 1.5 միլիոնանոց հայերի, այդ ցեղասպանված հայերի անուն ազգանունների հանելը, այն ժամանակներում, երբ որ ոչ մարդը համար գոյություններ, ոչ փաստաթղթավորում գոյություններ և այլն, ես բերում եմ էսի միայն իմ օրինակով, ով եմ ես
իմ հարմատները որտեղից են։ Իմ պապերս եղել է 4-ը որբեր, որոնց 1870-ական թվականներին տեղափոխել են այստեղ արևելյան Հայաստան։ Նրանց պահել ու մեծացրել է Ղումաշ անունով մի կին։ Այդ կնոջ անունը, ով որ պահել է իմ պապերին, 4-ը եղբայրների որբերի, անունը եղել է Ղումաշ, և այդ կնոջ պատվին իրանք ազգանուն են վերցրել Ղումաշյան, որը առեսօր ամբողջ Հայաստանում ինչքան Ղումաշյաներ կան, բոլորը այդ նույն 4-ը պապերի, ուրեմն հետրորդներն են։ Բայց այս պապերիս ծնողները ովքեր են եղել, որոնք ցեղասպանվել են, հա, այնտեղ սպանվել են, այնտեղ չգիտենք ինչ ճակատագիր են եղել, ես չգիտեմ նրանց անունները, հիմա ո՞նց անեմ ես ամբողջը, բերեմ, համեմատեմ ես ամեն ինչի մեջ, ես չեմ կարող ասեմ, և այսպեսի շատ ու շատ դեպքեր կան, բայց եթե մենք այսօր խոսում ենք, լնայեք, Խարչևում ապրիլի 24-ն է, աղաշ ջան, և խոսում ենք այնպեսի բաներ ցեղասպանությունից, որ վաղը մյուսօրը էլ ավելի ծնկած մնանք մենք թուրքի դեմ, ավելի ծնկած մնանք, երբ որ շատ շուտով Մարգարայի տամոժնին բացվի, այստեղ տենաս ինչ շինարարություն այդում է ճանապարհը սարքելու համար մինչև Մարգարա, Մարգարայի տամոժնին էլ բացվի, ու երբ որ մենք ճանաչենք Թուրքիայի սահմանները, այն ժամանակ մենք կհասկանանք ցեղասպանությունը ինչ բան է։ Կիեմ ասենց ասում, իսկ ինչի համար մենք 21-րդ դարի ցեղասպանությունը չենք խոսում, չէ՞ որ Արցախից, երբ որ շրջափակումը տեղի ունեցավ Արցախի առաջ, երբ որ մեր արցախցիներին տեղահանեցին ընդեղից, ցեղասպանության մասին կոնվենցիան, որ կարդում ես, բռնի տեղահանում մասսայական բնակիչների կոչվում է ցեղասպանություն, և ոչ մի բան մենք այդ վարձով ոչ բարձրաձայնում ենք, ոչ խոսում ենք, ոչ ասում ենք, իհարկե այս 2 օրը միջազգային դատարան տվեցին Ադրբեջանի բռնապետին, արդյունքները հուսամ, որ դրական կլինեն, ամբողջովին դրաարդյունք, հիմա որ հետ գանք երեկվա դեպքերին, թե ինչ կատարվեց, ուրեմն ես 2 օրը ոսկե պարում, ճանապարհը փակելու, ճանապարհը բացելու և այլի հարցով, ու լավ բան նկատեցիր, միաց շատ դաժան իհարկե էլի, լավ եմ ասում, լավ չի, դաժան բան նկատեցիր, որ մեր եկեղեցին պետք է մենք կորցնենք, ես ճանապարհը սահմանը քաշելու վրով, միաց նաև ճարա դեմքը լավ չի երևում, Ավաշ ջան, այդպես լավ է, հա, դեռս բան կա, պրոստը չեմ ուզում բան անեմ, էլի սիգարետները։ Այսքանն էի ուզում ասեմ, և ինչ վերաբերվում է ոսկե պարցիներին, վաղանիսցիներին, ընդհանրապես այդ կողմի ժողովրդին, այս խնդիրը իրանցը չի ախր մենակ, այս խնդիրը մեր բոլորինս է, ընդեղից սկսում է մեր հայրենիքը, ժամանակին երբ որ Արցախը դատարկվում էր, երբ որ Արցախի վրա հարձակվեցին, այս կողմից անվտանգությունը, սահմանապահ զորքերը, ոստիկանները, այն կողմից թուրքերը, շլամբավոնը դրած, ցույց տվեցին, որպեսզի օգնություն հասնի արցախցիներին այդ միօրյա պատերազմի ժամանակ, որը թեզ միանգամից վրա տվեցին, և Արցախի իհարկե ղեկավարությունը դավաճանեց Արցախին, և մեր ղեկավարությունը դավաճանեց Արցախ, մնաց մենակ։ Այսօր շատ հեշտ մենք կարում ենք մեղադրենք արցախցիներին, ասենք ինչի համար չկռվեցիք, չկռվեցին, որովհետև լիզեր չունեցան իրաց հեշտ կռիվ ղեկավարով,
Մարդկա նույնիսկ կնոջ շորերը հակարդա փախերք է Հայաստան, իսկ մարդիկ էլ կան հանձնվեցին, որոնք իրավունք չունեին հանձնվելու, որոնք ունեին իրաց անվտանգությունը, եւ այսօր այն ավելի մեծ խայտառակությունը, որ մեր գլխին է, որ Արցախի ղեկավարությունը պատանդված է այնտեղ Ադրբեջանում, եւ աշխարի ոչ մի պատմության մեջ չես կարա երկրների մեջ տենաս այդպես մի բան, որ ղեկավարները նախքին, ներկա եւ այլն գերեվարվեն ու սենց երկար տևական ժամանակ նստած լինեն ճշնամու բանտերում, ու այնպեսի ղեկավարներ, որոնք ունեցել են բոլոր տեսակի դոբուսկները բոլոր գաղտնիության մեջ։ Հրամանատար ջան, կներես, երկու հեռախոսով եմ հիմա լայվի մեջ։ Տիրան ջան, տենում եմ, միա տեսա այս ընդհանուր թեման ավարտենք, կմիանանք, ախպերես։ Հումաշյան ջան, ես դու գիտես, մենք իրար 5-ի հասկանում ենք ցանկացած հարցով, հիմա ոսկե պարի ու այդ մնացած ժողովուրդը, նայ, քանի որ իմ կարծիքն եմ ես հայտնում, քանի որ այս ժողովուրդը բանի մեջ է, կեսը էֆորիայի մեջ է, կեսը ինչ-որ խապկանքի մեջ է եւ այլն, չէ՞, հիմա ում հետ, ասենք, ինչ-որ ընկերական թեկուս շփվում ես, ասումա, սենց է մեկնաբանում, առաջինը իրանք մի հատ թող թափ հավաքեն, որ մենք տեսնենք թափը կա, ու մենք միանանք։ Բայց այսօր ես երկու օրա հետևում եմ, այսօր չգիտեմ, իրոք իմ համար անակնկալ եղավ էդի, թե ինչ հազարներողություն ես բառիս համար, ինչ մուտի թվրած, որ այդ միանգամից ժողովուրդը գնաց տներով, կամ ստամոքսի թեմա բացվավ, այն որ ասումա լծվավ, կամ չգիտեմ, ժողովրդին էլի ոնց որ ասած սենց բանի մեջ դրեցին էլի։ Հիմա հենց այդ է հարցը, որ չես կարում կողմնորոշվես, հասկանաս, լավ, ի՞նչ է կատարվում, ի՞նչ ենք մենք ուզում։ Մենք ասենք գիտենք մենք ի՞նչ ենք ուզում, բայց օբշի ազգը, միասնություն ըլնելու է, մենք կարողանալու ենք գնանք մի գաղափարի շուրջ մի հարց լուծելու, թե սենց պտի հելնենք հասնենք այն, որ ասում է ճակատագրական պահին, ու զգանք, որ չէ, ոնց որ մենակ էինք, հա, սենց։ Ես հիմա այդ չեմ կարում հասկանամ, խի սենց եղավ։ Գիտես, իմ կարծիքով խի սենց եղավ, աղաշյան։ Աջան, ասում։ Եթե ինչ-որ մեկը ցանկանում է ինչ-որ հայրենասիրական դրդումներով ինչ-որ մի բան կատարի, ինստիտուտներն այնպես են աշխատում, որ այդ մեկի հանդեպ բազմաթիվ ձևի, ուրեմն, հարվածներ են գալի տարբեր ուղություններից, եւ սոցցանցերով այդ մեկի հասցեին հազարը մի բան կխոսեն, համաձայնեն, վարկաբեկեն ու կքաշվի այդ մեկը մի կողմի վրա, բայց ազգային պայքարն այնպեսի մի բան չի, որ դու մտածես վարկաբեկվելուց վախենաս, կամ չգիտեմ ինչ անես, նահանջես քո գաղափարներից եւ այլից։ Այսօրվա դրությամբ մեր տեսակի մեջ գաղափարը հետեւյալն է. ազգ, բանակ, հայրենիքի պաշտպանություն, բանակի զորացում եւ մեր պետության հիմքերը, սահմանները ան սասապահելը։ Հիմա եկա մի այնպեսի պահ, որ մեր պետության հիմքերը ոնց որ թե խարխլվում են, մեր տեսակը ինչ պետք անի սրա մեջ։ Սա էլի քաղաքականությունից հեռու մի խոսակցություն է մերը հիմա, սակայն ինչ ձևի էլ մենք ուզենանք քաղաքականությունից հեռու խոսանք, երբ որ գալիս է արդեն պայքարի պահը, անկախ քեզնից մտնում ես քաղաքականություն, բայց չգիտես որ ուղղությունն է այդ քաղաքականության, ճիշտը, որովհետև ոնց նայում ես աչից ծախից, ամեն ինչը վաճառված է, վաճառված է, այստեղ մի բան կա, որ կայուն մնացածը առայժը, դա մեր սահմաներն են, դա մեր ողջույնն է, եւ որպեսզի այսօր մենք մեղքը գցենք միայն ոսկե պարծու վրա, դե գիտես ինչ կա, տես ինչ ստացվեց, այսօր վաղնիստուն ու ոսկե պարսուն ու այն կիրանցուն հանեցին իրար դեմ, այնպեսի խոսակցություն գնաց, այն եռանկյունին կտանք, այնի կվերցնենք, ընդրած սրտովա, ընդրած սրտով չի։
Որ ասած երկու գյուղի ժողովուրդ հայ հայեր արդեն պետք է հելնեին իրար դեմ, հասկանում ես ինչ կա։ Եվ ստեղ դուժում է, ստեղ դուժում էր ինչը, ստեղ դուժում էր հայրենիքը։ Բայց մենք պետք է բոլորս մի բան գիտակցենք, որ այդ հզոր դիրքերը, եթե մենք այսօր տալիս ենք Ադրբեջանցին, մենք մեր նահանջը կունենանք ընդդուպ մինչև հավանաբար կիրովական Վանաձոր, եւ գուցեև էլ ավելի խորքերը։ Բայց ինչի համար հենց միակողմանի զիջման մասին է խոսքը գնում, որը ոչ մեկիս սրտով չի։ Այնինչքան էլ ուզում ենք մենք խաղաղություն ուզենանք, ինչքան էլ ուզենանք, ոնց որ ասած, խաղաղ ապրենք, հա, ախր միակողմանի զիջումներով չի։ Այսօր մենք մոտ 200-300 քառակուսի կիլոմետր տարածք ունենք Թշնամու ձեռքում, որ մենք չենք խոսում փող զիջման մասին, խոսում ենք զիջման մասին։ Բայց ինձ է մեկ բաբում, Ղումաշյան ջան, այս պայքարը պետքա շարունակվի այնքան, որ չտրվի ոչ մի քիզ հող, մինչև գա հարցը փող զիջումների։ Այո, գուցե ինչ-որտեղ ողջունելի է, որ առանց միջնորդի Ադրբեջանի ու Հայաստանի ղեկավարությունը կարողանում են ինչ-որտեղ իրար հասկանան, բայց այս հասկանալը չպետք է միակողմանի լինի, հասկանալը պետք է լինի երկկողմանի, այսինքն փոխզիջման համակարգը պետք է լինի։ Եվ եթե այս պայքարը շարունակվի և չզիջվի ու ոսկեպարծում, բաղանիստում, ընդհանրապես այդ մեր ժողովրդի մենակ իմանան իրանք, որ իրանք մենակ չեն, և պայքարը շարունակվի, կգա հարցը արդեն փող զիջումների վրա։ Այդպես գնում, եթե ոչ մեկ չվախցնի մեզ, ոչ պատերազմով, ոչ էլ ասենք ինչ-որ Թշնամու հարձակումով կամ չգիտեմ ինչով, ես հավաստիացնում եմ, լինելով կարելի ասել բանակի կողքին, բանակի մեջ, ես հավաստիացնում եմ, որ թուրքը ուժեղ չի, մենք ավելի ուժեղ ենք, այնպեսի բաներ ունենք մենք, ժողովուրդ, լավ լսեք ինչ եմ ասում, որ մենք ուժեղ ենք, մենք ուղղակի մեզ պետք է շատ ուժեղ ղեկավարություն, շատ ուժեղ հրամանատարություն է պետք, մեզ պետք է, որպեսզի մեր հրամանատարները սահմանադրության կատարեն իրանց վրա դրված խնդիրները և պաշտպանեն Հայաստանի Հանրապետության սահմանները, այն սահմանները, որոնք այսօրվա դրությամբ դրված են, գծված են, շատ ճիշտ ես ասում, այդքան տարի դու ապրել ես քո պապական տանը, այսօր ինչ-որ մեկը գա, ասե, ես իս սենյակը քոնը չգիտես, այդ սենյակը քո երեխաները, որ սենյակում որ քնում են, դա քոնը չի, դա այն հարևանի սենյակն է եղել, դու խաբար չես եղել, սա նմանատրանը, և մենք դրա համար պետք է հասկանանք մեր սահմանամերձ բնակիչներին, և ամենակարևորը, որ պետք է մեր սահմանամերձ բնակիչները գիտակցեն, որ իրանք մենակ չեն այս պայքարի մեջ, և հանգարճ չմտածեն, որ այնտեղ գնալ լցվելով, հավաքվելով, ջոկատներով, ելույթներ ունենալով, ասելով, թե մենք կանգնած ենք, կռվում ենք, ես ենք անում, այդ նույն բաները մենք տեսել ենք, շատ թորներ են ինձ իհարկե մեր ընկերները, բայց դրանք մենք տեսել ենք 44 օրը պատերազմի ժամանակ, որ դոշ էին կոտրում բոլորը, թե իբր թե մենք գնում ենք, կռվում ենք, և այլն մտածում էին, որ հիմա գնանում են ծաղիներ ավակեն, բայց հանդիպեցին այնպեսի մի բանի, որ շատ շատերը լավ գիտես ոչ փախան ընդեղից։ Այսօր դրությամբ այդ շրջանները այնպեսի շրջաններ են, որ մի օրում, ընդամենը մի օրում հնարավոր այնտեղ այնպեսի պարտիզանական ջոկատներ կազմակերպել, որ մենք ուզում էինք կազմակերպեինք Արցախի համար, չստացվեց պատճառներն էլ իրոք մեր հանդեպ, հարգելի էին, որ չստացվեց, բայց այստեղ արդեն լիարժեք ուրիշ պահեր են, ստեղ ուրիշ պահեր է գնում ընդհանրապես, բայց դրան չեմ կարծում, թե գործը կհասնի դրան, որովհետև մենք բանակ ունենք ընդեղ կանգնած, և ինչ վերաբերում է, որ պետք է մեր զորքերը
մերենց 20-27 դիրքերը, առավելագույն լավ դիրքերը պետք է տան, թողնեն գան եւ սահմանապահ զորքերը կանգնեն, դե Ադրբեջանի կողմից էլ իրանց սահմանապահները կանգնեն, այստեղ մենք սխալվում ենք։ Սխալվում ենք նրանով, որ մեր սահմանապահները, գիտեք ինչ կա, ես շատ լավ գիտեմ, դու էլ լավ գիտես, թե ոնց են զինված իրանք։ Եթե մեր տղաները պոստ են գնում, նույնիսկ գնդացի, հա, պեկա չեն տալիս պոստ տանեն շատ տեղերում, ընդամենը ավտոմատով են ասում գնացեք պոստ պահեք։ Հանգարդ Եվրոխորհուրդը չգիտենա, որ գնդացի կա, կամ կռուբլակալի բռնի մի հատ գնդացի կա պոստերում դրած, հլնայք բայց թշնամու կողմից ոնց է այդ ամեն ինչը դրված, իսկ ինչ վերաբերում է մեր սահմանապահ զորքերին, նրանք զինված են ընդհանրապես ավտոմատներով, մի հատ պեկա կարող է ունենալ քցածրին եսի, որտեղ դիրքը տարած չեմ, այսինքն այդ ավտոմատով մենք ուզում ենք անենք ադրբեջանական բանակի ստորաբաժանման, որը կոչվում է սահմանապահ, իրանց սահմանապահները ենթարկվում են Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը, չմոռանք դա, առանց մեր պես առանձին չէ իրանց, է, մերը չի ենթարկվում պնային, մեր սահմանապահ զորքերը չէ ենթարկվում պնային, ենթարկվում են երկրի անվտանգությանը, իսկ նրանք զինված են մերոնք ընդամենը ավտոմատներով, իսկ նրանք ընդհանուր բոլոր տեխնիկան, ինչ որ կա սովորական իրանց ստորաբաժանումներին, նույնը կա իրանց սահմանապահ զորքերին, դե արեք հիմա տարեք ավտոմատով մեր սահմանապահին, կայլացրեք ընդ դեր, որ չոբանն էլ եթե ասենք էյանի վրա շփոթվի, զինվորը փորձի իր ավտոմատով էլ չոբանի հետ բերի, տանեք զինվորին ու դատեք, ինչ որ տեղի ունեցավ դեղ գյուղի մատույցներով, ու այդ բաները ադրբեջանցին կանի, անպայման կանի, ադրբեջանցի գաբրելը հնարավոր չի, նրանք առաջին են դասարանից, այս մանկապարտեզից իրանց մոտ քարոզ լեցում է երեխեքին սովորացնում են հայերին մորթել, կոտրել, սպանել, ով հայա սպանում ենի հերոսա, վերջապես մենք պետք է կարողանանք, Արմանուշ Հովսեփյան, Արմանուշ ջան, գիտեք ինչ կա, հենց հիմա ինչ որ խոսում եմ ես, խոսում եմ նրա համար, որ կարողանանք շտկենք իրավիճակը, եւ այս իրավիճակը շտկել ենք մենք բոլորս միասին, հասկանում եք, չենք կարա ոչ Ղումաշյանը մենակ կարա անի, ոչ Աղասը, ոչ մյուսը, ոչ մյուսը, ոչ էլ մեր կառավարությունը կկարանա շտկի, ես դες էլ շարունակի ամբողջ իրավիճակը, այսօր ինչի համար եմ նորից եմ կրկնում, ինչի համար վերցված հենց հենց ասենք ոսկեպարի պահով վերցվածը անդրա համար, որովհետև ելի եմ ասում, Ադրբեջանը շատ լավ գիտեր, տեսեք սկզբից մեզ վախցրեցին պատերազմով, Ալիևը մի մտածեք, որ այդ պատերազմից չի վախենում, ինքն ավելի շատ է վախենում, քան ստե մենք, պարզ ասում եմ ձեզ, ինքը ընդ զոհեր կտար ընդե, եթե հանկարծ ես կողմի վրա ինչ-որ բան է, տեսան պատերազմով չեն կարող վարձնեն մեզ, փոխեցին ձևը, փոխեցին ձևը մեկ ուրիշ բանակցային մուտիտով, մուտիտ են անում, տեսեք ինչ եմ ասում ձեզ, եվ դրա համար եմ ես կոչանում մեր սահմանամերձ ժողովրդին, որ դուք հանգիստ եղեք, ժողովուրդ ջան, մի մտածեք, որ այսօր գան ձեզ կաշառեն եւ այլն, այնտեղ գիտեք ինչա, իրոք ճիշտ եմ ասում, ձեզնից ոչ մեկ իրավունք չունի իր տները թողնի, գա Երևան, թեկուզ հյուսիսային Բողոտայում տուն առնի, ապրի այնտեղ, թեկուզ եմ կառավարության երաշխիքով, դուք պետք է ապրեք ձեր տանը, ձեր գյուղում, որովհետև ձեզնից ստանում է հայրենիքը, եւ այդ հայրենիքը պահելը միայն ձեր վրա չի, մեր ամբողջ ազգը պետք է գիտակցի, որ հայրենիքը սահմանից պահվում է ընդհանուր ժողովրդով եւ միայն մեր զինվորի վրա չի, դրա համար մենք պետք է կանգնենք մեր զինվորի թիկունքին, եթե մեր զինվորն այսօր իմանա, ես էլ չեմ ասում հրամանատարական կազմը, որ ժողովրդը կանգնած է իրանց թիկունքին, եւ բոլորս հորդորում ենք հանգարց ոչ մի քայլ հետ հրաման չկատարել,
գնացեք դատվեք, լավ գրի դատվիք, դառնաք, չգիտեմ, դատապարտյալ, մի քանի ամիս դատավարությունը դա վերջանա այդ ամենով, կասեք կոչվիք դավաճան։ Այսպես մի բաներ կաստեմ։ Ես ես կարծիքին եմ ընդամենը, Աղաշյանը։ Եվ նորից ուզում եմ մի բան անպայման շեշտեմ, որ քո ընկերները մեր ժողովրդը լսի հետևյալը։ Մենք ուժեղ ենք ժողովուրդ։ Վստահեցնում եմ, որ մենք հաղթող ժողովուրդ ենք և ի վիճակի ենք։ Ես չգիտեմ ինչ ձևի այս մասին խոսամ, բաներ կա, որ չի կարելի ես այս մասայական ասել, բայց ես վստահորեն ասում եմ մի բան, ընդամենը թույլտվություն է պետք, ընդամենը մեզ այն դուխով, այն ռիսկով, ձեռը սեղանի խփող ղեկավարություն է պետք, և առնվազն վարկյանական մի ժամամեջ բոլորդ կհամոզվեք, որ մենք ի վիճակի ենք թելադրելու։ Այսօր մեր իսկ խրինչ ձևի ասեմ, մեր գաղափարներով այսօր երկրներ են զարգացել, բայց այդ գաղափարի ընդունելը 10%-ն են տարել մեզանից, իրանք զարգացրել են իրանց մոտ, հասկացեք ինչեր եմ խոսում, մենք ի վիճակ ենք, ու մենք կարում ենք պահենք մեր երկիրը, երկիրը ասելով, ես միշտ ասենք իմ խոսակցության մեջ ասել եմ, ես իմ երկիրը ճանաչում եմ Վիլսոնյան պայմանագրի Հայաստանով, հասկացեք եսի, ես էր Աղաշյան ընդամենը, որ ուզում է ասեի, ծավը տանեմ, հիմա… Ավրես հրամանատար ջան, ես եսա պրծնեմ կեզ զանգեմ, հլը հասկանամ ինչ էր էղը, որ ես տեղյակ չեի։ Դե եղավ, չէ, տես լուրբա չկա, ասեմ կեզ, և եսի պետք է հրապարակայիններն էլ ասեմ, ես մի քիչ վատացել եմ գիշերը, հիվանդանոցում եմ եղել ու չգիտեմ ոնց է ու ձեշկեն գնացել, որ ես վատ եմ, ճիշտ է, իմ վրա մի քիչ ազդեցեց այդեղի դեպքերը, ոսկե պարի, ներվերը ստեղիկ տվեց, բայց ընդամենը մի ժամ, ժամուկ ես եմ եղել, ընդեմ միած սիստեմը ընդունել եմ, դուս եմ եկե, շատ նորմալ է, իմ մոտ առողջական վիճակը ախպերս, ապրես դու Աղաշյան, շատ հետարքի, դու էլ ապրես, հրամանատար ջան, իմ ավակ ընկերնես, դու գիտես, դուրս կամ, դու շարնակի, ուրեմը զրուցեմ է ժողորդ հետ, որոտը կարոտը նման խոսակցուներին, ասեմ կեզ էլի, ենքան ճիշտ դիպուկ սաղ բացատրվեց, խոսացվեց, որ ինձ թվում այլ մնալ էլ չարժի, պրոստ է ժողովուրդ ջան, մի բան կասեմ, երբեք հազնվող մի եղեք էլի, երբեք մի ձեր մեջ մտցրեք էդ պարտվելու էդ, ոնց ասեմ, էդ կոպիտա հնչում ես բարը կզելու միտքը էլի, ինձ անջատի դու շարնակի, ես կլսեմ կեզ, լավ Հումաշյան ջան, դե լավ կաց, մերնեմ կյանքիտ, մինչև հանդիպենք, լավ այ աղբերս է, ես ինոնց է ավանում, ժողովուրդ ջան, շատերըդ գիտեք, շատերըդ է չգիտեք, ասեմ, ուրեմն ճանաչում եք Սաղաթ Հումաշյանին, Հումաշյանը իմ ավակ ընկերնա, իմ ուսուցիչն է, սենց ասեմ, շատ հարցերում ես իրանից խորհուրդ եմ վերցնում, շատ հարցերում իրա հետ սենց սկիսվում եմ, ու չգիտեմ, էլ բան չեմ ուզում շատ ծավալվեմ, մոլորությունից դուրս եկեք, խնդրում եմ, ու փորձենք մեր երկիրը ոտի կանգնացնենք, ես էլ եմ ասում ժողովուրդ, նախկին, ներկա, Սերժ, Քոչարյան, Նիկոլ, եկեք սաղ դնենք մի կողմ, հողի տերը, հայրենիքի տերը, հայ ասացնա, ես քիչ առաջ օրինակ բերեցի, չէ, որ մարդիկ մինչև գահին նստելը, ասում են մենք ձեր խոնար ծառանենք, բայց դուք հիմա քայլեր եք անում, ինչի, որպես խոնար ծառա ժողովրդի հետ հաշվի չեք նստում, ժողովուրդ, դրանց ուշադրություն դարձրեք,
Մի հատ անալիզ արեք, խի ճանապարհը առավոտվանից փակեր 2 օրա թողուբոյեր ճանապարհը բացվավ, ի՞նչն էր պատճառը։ Ստեղ ես չեմ ուզում ինչ որ մարդկանց դրդեմ, որ գնան ինչ որ այլ քայլերի։ Չէ, ժողովուրդ, պետք է նորից հետևություն անել, սառը դատել, հասկանալ, ի՞նչ ոնց ասեմ, կոպիտ հնչում այդ բառը, ի՞նչ մոտի տեղավ, ի՞նչ արանքը փոխվավ, ո՞նց եղավ։ Ամեն մեկս, որ իր հերթին մի փոքր ծանրաբեռնենք մեր ուղեղները ու անալիզներ անենք ու հասկանանք, թե մեզ ինչ է սպասվում ու մենք ուր ենք ուզում հասնենք, մենք լիքը բան կփոխենք։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, հնարավորինս շատ տարածեք այս վիդեոն։ Հուսով եմ շատ շատերը կտեսնեն, շատ շատերը իրանց մեջ անալիզ կանեն, որ իրոք այդ ամեն ինչը տենց լինելու դեպքում ավելի ճիշտ է լինում։ Էլի եմ ասում, եթե հասկացանք, ասում է օր հասական, մենք մեկա սահմանին ենք, մենք մեկա մեր զինվորի կողքին ենք, մենք չենք եթում հրապարակ, մենք չենք եթում ինչ-որ բաներ անելու, բայց ասում եմ, հա, եթե նորից եմ ասում, իմ մարտական ընկերները, իմ հրամանատարական ընկերներ կազմը, իմ հաշմանդամ պատերազմից հաշմանդամ դարձած ընկերները, որ պահին համախմբեցին ձենը, այն որ ասում է ձեները զնգած, որ մենք պետք է մեջ-մեջքի լինենք, դուրս գանք, այդ ժամանակ իմացեք 100% դրսում ենք լինելու։ Բոլորից սիրում եմ, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ իմ լսարանին, որ չեք մոռանում, ոնց որ մարդիկ, շնորհակալ եմ, որ դուք կաք, որ իմ հայազգը լավ է, ուրախ է եւ այլն։ Խնդրում եմ հնարավորինս տարածեք, մեկ էլ գրառումս, որ արել էի, ովքեր որ քաղաքական հայացքներով իմ գաղափարը չեն ընդունում, դռները բաց է, բարի ճանապարհ ժողովուրդ, բոլորդ կարաք լքեք իմ լսարանը, որովհետև ես էլի եմ ասում, ես չունեմ քաղաքական միտում, իմը զուտ գաղափար զինվոր սահմանն է։ Եղեք լավ, շնորհակալ եմ բոլորիցդ, սիրում եմ, զգոն եղեք, դոգուն եղեք, որովհետև ամեն վարկյան մենք կարանք չվստահենք X մարդուն, որը թշնամի է համարվում մեր համար, որը թշնամի է, բառը ասում եմ, ազր բառանը, որի շնորհիվ կարա ինքը, այն որ ասում է գդիկ տա մեր ղեկավարությանը համոզի, բայց ինքը իր սատանայական քայլերը անի։ Լավ եղեք ժողովուրդ ջան, ստեղծություն ձեզ, խնդրում եմ հնարավորինս էլի տարածեք էլի։